Tannenholz եւ որդվոյ փոքվույն սրբու ամեն։ Ուրեմն 5-7 օրը համբարձման տոններ, մենք այսօր դրա մասին կկարդանք եւ այսօր կոչվում է երկրորդ ծաղկազարդ։ Ինչ էր առաջի ծաղկազարդը։ Ծաղկազարդը Հիսուս Քրիստոսի մուտքն էր, Երուսաղեմի տաճար։ Եկավ Հիսուսը նախ Երուսաղեմ, չէ՞, քաղաքից մտավ, գնաց տաճար։ Երկրորդ ծաղկազարդը Հիսուսի մուտքն է բուն երկնային թագավորությունը, երկինքը։ Եվ այս մուտքը զարմանալիորեն նկարագրված է ավետարանների մեջ, չի նկարագրված, նկարագրված է սաղմոսների մեջ։ Մենք այսօր հանդարտ խաղաղ կաշխատենք, այս ամեն բաները քննենք եւ ուրախանանք։ Երբ որ մենք հաճախ խոսում ենք քրիստոնեության մասին, միշտ այս բանը նկատի ենք ունենում, որ քրիստոնեությունը հիմնված է ամփոփող եւ հավիտենական Աստծո որդու Հիսուս Քրիստոսի հետ կատարված դեպքերի վրա։ Քրիստոնեության հիմքը զգացմունքներ չեն, թվալ չի, գաղափարներ չեն, ապա քրիստոնեության հիմքը կատարված, վերջացած, ամփոփված դեպքեր են։ Լսեք, զգացմունքները կարող են փոխվել։ Ինձ այսօր կարողա թվա, որ Աստված իմ հետա, վաղը կարողա չթվա։ Կարողա սենց խապկանքների մեջ ընգնեմ։ Դրանց վրա չի կարելի հիմնել մեր հավատքը։ Քրիստոնեական հավատքը հիմնված է կատարված, ավարտված դեպքերի վրա։ Հիշում եք, ամենամեծ դեպքը Հիսուսի Տեր Աստծո որդու հետ կապված ավետումն էր, հետո ծնունդը, հետո Քրիստոսի կյանքը, որ նկարագրված է 4 ավետարաններում։ Բայց մենք տեսնում ենք դրանից հետո Քրիստոսի քավչարար մահը խաչի վրա։ Սրանք բոլորը դեպքեր էին եւ մահից հետո Քրիստոսի 3-րդ օրը հառություն առնելը, հետո Քրիստոսը 40 օր պատտվեց երկրի վրա։ Եվ մարդկանց ասեց, չմտածեք, թե հառությունը, իմ հառությունը ինչ-որ ուրվական է, Քրիստոս մարմնով նյութապես հառություն առավ։ Եվ նույն ձևի հետաքրքիր է Քրիստոսի համբարձումը, որը ականատեսները պատմել են, մենք էլ այսօր կկարդանք մի քանի տեղ։ Շատ կարևոր է, որ մենք հստակ գիտակցենք, որ չլնի թե մտածենք, որ մարդկային հնարովի գաղափար է, ապա Քրիստոսի ավետարանը հիմնված է ամփոփող հավիտենական Աստծո հետ կատարված դեպքերի վրա։ Ուզում եմ իրար այդ կարդանք գործկառակելով մեկ առաջի գլուխը։ Այն ժամանակ Երուսաղեմ դարձան Սիթենյաս լեռից, որ շաբաթ օրվա ճամփու չափեր Երուսաղեմից, երբ քաղաքը մտան ելան վերնատուն։ Ուրեմն շատ կարևոր է, որ համբարձումից հետո բոլորը նույն ձևի վերադարձան Երուսաղեմ։ Եվ գործկառակելոցը պատմում է պարզ հասարակ մի փաստ։ Նրանք մեկտեղ գալով կհարցնեին իրեն ու կասեին, «Տեր, Իսրայելի թագավորությունը այս ժամանակի մեջ նորեն պիտի հաստատես»։ Դուք միշտ հիշեք, երբ որ սկսում են ձեր մոտ խոսել Հիսուսի երկրորդ գալստից, Հիսուսը ուր է ուղում խոսքը, նա ինչ ասում։ Ձեզ չի վերաբերվում ժամերն ու ժամանակները իմանալը, որ Հայրը իր իշխանության մեջ դրավ,
բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ժամանակ զորություն պիտի առնեք, ինձ համար վկաներ պիտի լինեք Երուսաղեմի մեջ, բոլոր Հրեաստանի ու Սամարիայի մեջ, մինչև երկրի ծայրերը։ Ուրեմն, երբ որ ձեր հետ մեկը խոսում է Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստի մասին, մենք ուղղակի պիտի մտածենք, մեր միտքը, մեր սիրտը պիտի ուղղվի ավետարանը վկայելու ամբողջ աշխարհի մեջ, մեր հարևաններին, մեր ազգականներին, մեր բարեկամներին, Աստծո հոգին ինչպես կառաջնորդի։ Երբ այս բաները ասեց, մինչ նրանք կնայեին, համբարձվեց, մի ամբ նրանց աչքերից ծածկեց, երբ աչքերին տկած դեպի երկինք կնային նրա հետևից, ահա երկու ճերմակ հանդերձներով մարդ իրենց քով կանգնեցին, որոնք ասին. «Ով Գալիլեացի մարդիկ, ինչու կանգնել դեպի երկինք կնայեք? Այս Հիսուսը, որ ձեզնից երկինք համբարձվավ, այսպես պիտի գա, ինչպես տեսակ նրա երկինք գնալը»։ Ուրեմն, Հիսուսի համբարձումը, որ կատարվեց, այս համբարձումից անմիջապես հետևությունը սա է. գալոց է նովին մարմնով և հոր փառքով, գալու է որպեսի դատի մարդկանց իրենց գործերի համեմատ։ Ուրեմն, Հիսուսի համբարձումը առաջինը մեզ մղում է ավետարանը վկայել ամբողջ աշխարհով մեկ, երկրորդ Հիսուսի համբարձումը մեզ տանում է նրան, որ միշտ հիշենք, գալու է նույն մարմնով, այս անգամ գալու է հոր փառքով և պիտի դատի աշխարհը ըստ իրեն կատարած գործերի։ Ինչ կատարվեց համբարձման ժամանակ։ Մենք մի քանի տեղ ուզում ենք, այսօր 4 տեղից ուզում եմ կարդամ, պատմենք, թե ինչ կատարվեց։ 24 սաղմոսը մեզ պատմում է, որ աշխարհը, նրա լիությունը, ամեն բան տիրոջն է, ամեն բան, ինքը ում ուզում տալիս է, ում ուզում վերցնում է։ Եվ այստեղ հետաքրքիր մի բան կա, երբ որ հաղորդության ժամանակ քահանան մերկանում ամեն ինչից, գիտեք, որտեղ Հիսուսին ծերտա, մեդալներ ունեն, բան, կաթողիկոսները, սա խանում են, այս գլխի բաներն են հանում, նշանները, բան, ինքը դառնում արդեն եպիսկոպոս կլնի, կաթողիկոս կլնի, այդեղ դառնում պարս քահանա, շատ կարևոր հանգամանք է, եւ որևէ սարկավակ կամ մյուս քահանան Հիսուսի հացը եւ գինին այսպես բերում է, սրանք երբ որ պիտի քահանան վերցնի եւ պատարակը անի, իրար հետ խոսում են Սաղմոս 24-ի բառերով, ուզում եմ կարդամ, դուք լսեք. «Ով դռներ, գլուխներդ վեր վերցեցեք»։ 24 Սաղմոս 7-րդ տուն։ «Վերցեցեք, ով հավիտենական դռներ, որպեսի փառած թագավորը մտնի»։ Այստեղ մենք իսկույն հիշում ենք, որ դռներ կային, երկինքն էլ կար, երկնքի դռները փակ էին մարդկանց համար, բայց երբեմն Աստված հրաշք էր անում, բացում էր, ոնց որ Եղյային երկինք տարավ Աստված, ոնց որ Ենովքին վերցրեց ու տարավ, բայց դռները փակ էին, ոչ ոք իրավունք չուներ այդ դռներով գնար, ինչպես Եդեմի պարտեզի մեջ դռները փակեցին և Աստված քերով բեն դրեց և 4 կողմ պտտվող սուրը, որպեսի մարդիկ չմտնեն և չուտեն կյանքի ծառը։ Իսկ հիմա այստեղ խոսում են դռների հետ, պարզա, որ այս դռները հրեշտակներ էին, հատուկ տեսակի հրեշտակներ էին։ Ասմով դռներ, մի արգելեք, բացվեք, մի բան է կատարվելու, փառքերի թագավորը մտնի»։ Սրանք էլ զարմացած ասում են, ով է այս փառած թագավորը, կարող ու հզոր Տերը, պատերազմի մեջ հզոր Տերը։ Դարձյալ, ով դռներ
գլուխներ վեր վերցուցեք, վերցվեցեք ով հավիտենական դռներ, որպեսի փառած թագավորը մտնի։ Ո՞վ է այս փառած թագավորը։ Սա զորությունների Տերն է եւ ինքը անձամբ փառած թագավորն է։ Հրեաների մոտ ամաչում էին Աստծո պատվիրանը չխախտելու համար Աստված բառը քիչ էին օգտագործում։ Դրա փոխարեն օգտագործում էին փառած թագավոր կամ զորությունների Տեր։ Էստեղ ի՞նչ ասում, որ հայերեն թարգմանենք։ Ասում է երկինք բարձացողը, համբարձողը Աստվածա մարմնով։ Ես հիմա ուզում եմ միջև հաջորդը կարդալը, թե քրիստոնյաները ի՞նչ էին հասկանում համբարձում ասելով։ Հետաքրքիր է, Ղուկաս 24 տունն է։ Համբարձումից առաջ Հիսուսը աշակերտներին պատվեր է տալիս, ասում է Երուսաղեմից չհեռանաք, մտնեք այդ քաղաքը, դուրս չեք, մինչև երկնքից զորությունը չգաք։ Եվ համբարձումից 10 օր հետո, որ եկող կիրակի է, մենք տոնելու ենք հոգեգալուստը, ճիշտ է։ Սա շատ կարևոր տոնը, որովհետև ով որ Քրիստոսի հոգին չունի, նա Քրիստոսին չի պատկանում։ Նույնիսկ առաքյալն ասում է, ոմանք գալու են, մեզ խաբեն, բայց դուք հստակ իմացեք, ովքեր Քրիստոսի հոգին չունեն, նրանք Քրիստոսին չեն պատկանում։ Եվ դրա համար պատվեր տվեց նրանց Երուսաղեմ մտնել և սպասել։ Հաջորդը նրանց տարավ Բեթանիա, իր ձեռքերը վեր վերցնելով օրհնեց նրանց։ Երբ օրհնում էր, բաժանվեց ու վեր ելավ երկինք։ Ուրեմն Հիսուսը միշտ օրհնում էր, այս անգամ ձեռները բարձրացրած ինձ օրհնեց, և բոլորը տեսան, որ ինքը երկինք բարձրացավ։ Ես շատ կուզեմ, որ մենք մի քիչ ուշադիր լինենք այստեղ։ Նրանք էլ երկրպագություն անելով նրան մեծ ուրախությամբ Երուսաղեմ դարձան։ Առաջի բանը, որ քրիստոնյաները սկսեցին անել համբարձումից հետո, սկսեցին Հիսուսին երկրպագել։ Նայեք, մինչև այդ դեպքեր էին եղել։ Հիշում եք, իմ Տեր ու իմ Աստված երկրպագելով, բայց այստեղ բացահայտ երկրպագությունը Աստծուն էր։ Դուք հիշեք, ում հետ գործ ունենք։ Այս 12-ը հրեաներ էին, որ ոչ մի գնով, Աստծուց բացի ոչ մի բանի չէին կարող երկրպագել, որովհետև իրենց կրոնական ամբողջ համակարգին հակառակ էր սա։ Ուրեմն առաջի գործը, որ առաքյալները համբարձումից հետո արեցին, սրանք Քրիստոսին երկրպագելն էր։ Դրա համար հայ եկեղեցին, հայ հավատացյալները միշտ երկրպագում են Քրիստոսին ու նրա խաչին, և մեր եկեղեցու ընդհանուր ընկալումը սա է, որ խաչը և Քրիստոսը նույնն են։ Երկրորդ, մեծ ուրախություն ունեցան։ Հետաքրքիր բանը, ուրեմն եթե դու հավատում ես, որ Հիսուսը համբարձում է առել, ու ուրախ պետք լինես։ Օրինակ ես այսօր իմ դժվար օրերից մեկն է այս մի ամսվա։ Մարդ եմ, էլի պիցա մարդ եմ, դժվարության մեջ եմ։ Բայց երբ որ հիշում եմ, որ Հիսուսը համբարձվել է, սիրտս ուրախությամբ է լցում։ Բայց չեմ կարամ սենց եմ, հի-հի-հի-հի, բայց ուրախ եմ։ Ուրեմն ուրախը լնել չի նշանակում այսպես կեղտ ժպիտով, բարեպաշտական ժպիտով այսպես ծիծաղել և ուրախանալ, ապա դա սրտի ուրախությունն է։ Հաջորդը, տեսեք ինչ են անում։ Երկրպագեցին, ուրախացան, Երուսաղեմ վերադարձան։ Համբարձմանը անկեղծ հավատացող մարդիկ եկեղեցուց չեն կարա բաժանվեն։ Սրանք միշտ եկեղեցու մեջ են մնում։ Դուք տեսեք այսօր ինչքան մարդկային է մեր կրոնը, ինչ ասես հնարում ենք, բայց իսկական քրիստոնյան Երուսաղեմը վերադառնում, եկեղեցին մեկ է, Քրիստոսի մարմինը, և բնավ չի մտածում նրանից բաժանվելու մասին։
ամեն ժամանակ տաճարի մեջ էին։ Այսինքն սրանք գնում էին եկեղեցի եւ աստծուն էին օրհնում, աստծո ուզած ձևերով ու մեթոդներով։ Սա շատ կարևոր բան է։ Ես իմ ուզածով չեմ կարա։ Երբ որ ես երկրպագություն եմ անում, Աստված ասում է շատ լավ ես անում, բայց հոգիդ թող երկրպագի, եւ դու ճշմարտությունով այդ բանը արա։ Մարդիկ էլ կան, որ այնքան դմբլու կարդում են այդ գիրքը, Աստվածաշունչ կոչված, ասում են, ահա, ուրեմն ես պիտի մարմնով չերկրպագեմ։ Այ քեզ գիտնական։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ այսպես ասած չակերտավոր գիտնականների մեջ ենք, շատ բոլի զգուշ մնանք եւ հոգեով ու ճշմարտությունով մեր պաշտամունքը եւ երկրպագությունը Աստծուն անենք։ Ինչ էին անում։ Գովաբանում էին Աստծուն։ Գիտեք գովաբանել ինչա։ Գովաբանելը Աստծո արած մեծ գործերի համար իրան փառք տալ։ Օրինակ, Աստված խաչի վրա մեր համար մեռավ։ Սաղ կյանքներս փառք տան քիչը, գովաբանել։ Աստված ձրի մեղքերը ներեց, փառք Աստծո։ Եվ գովաբանել նշանակում է ինձնից դուրս Աստծո արած աստվածային գործերի համար իրան մեծարել, փառաբանել, օրհնել ու գովել։ Երկրորդ մի բան էին անում։ Ասում են սրանք օրհնում էին Աստծուն։ Մենք այսօր չգիտենք, թե դու ինչ վիճակի մեջ ես։ Մենք բոլորս բարդություններ ունենք մեր անձի մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր հասարակության մեջ։ Երբեմն մտածում ենք, ինչի հենց այս երկրում ծնվեցի, որ այսքան կոռումպացված եմ։ Միշտ ասում են, երեք մի հատ հաղորդում լսեցի հեռուստացույցով, ասում է, մի քայլ առաջ ենք գնում ընտրությունով, ասում է, ոչ մի առաջ պետք չի, պետք է մաքուր արդար ընտրություն անեք, ի՞նչ առաջ, ուր եք գնում, քանի միլիոն տարի է պետք, որ այդպես առաջ գնաք, ինչ որ մի բան անեք։ Այսինքն, չգիտես քի Աստված ինձ այս վիճակի մեջ է դրել, այս երկրի մեջ, չգիտես ինչի, Աստված ինձ սենց ընտանիքը տվե։ Չգիտես ինչի, իմ արտաքին տեսքը, իմ մտավոր տեսքը ես ձևի են ինչ որ կամ։ Եվ ես վիճակի մեջ ես պիտի օրհնեմ Աստծուն, ասեմ, փառք ես ով Աստված։ Համբարձման մասին մի ուրիշ տեղ էլ ուզում եմ իրար հետ կարդանք։ Սաղմոս 47-ը շատ հազվագյուտ սաղմոսը։ Ինքը սկսում է հետևյալ բաներով, ասում է ծապ տվեք, ծապ սարկեք, ոյ քեզ բան, ի՞նչ է եղել, ես Սաղմոս չեք գտնի, որ ասի ծապ տվեք, ու մենակ հրյաներին չի ասում, ծապ տվեք ժողովուրդներ, բարձր ցնծության ձայնով Աստծուն աղաղակեք, ի՞նչ հետաքրքիր է, ուրեմն մենակ ծապ տալը, չի, ծապը դի ասես փառք Աստծո, հա՞, հեսա կփորձենք, հա՞, փորձեք, հա՞, բայց հրամանը, ըստե չի գրած, որ տրամադրություններդ լավ լինի, որ արևը պայծառ լինի, անպամած չլինի, ճնշումները նորմալ լինեն, այդ ժամանակ ծապ տվեք, ըստե գրածա ի՞նչ է գրած, ծապ տվեք ու բարձր ձայնով Աստծուն աղաղակեք, հա՞, փորձենք, փառք ես Տեր։ Այսօր գիտեք դուք ինչ արիք, գոնե մի պատվիրան պահեցինք, փառք Աստծո, հա՞, ինչի համար, ինչի համար, որովհետև Տերը բարձրյալ է, ահարկու է։ Ես երբեմն այս վերջերս շատ քիչ եմ կինոներ նայեմ, որտեղ մեկի ընից բան է, մանկական կինոներ չեմ ամ նայել եք թե չէ, ընից մի հատ վախենալու բան են ցույց տալի, մարդ ասում եմ, վախում եմ ես, բայց երեխեք ինչ կլնեն, կհիվանդանան, Աստված ահարկույա, ուրեմն երբ որ մենք նրա անունը տալիս ենք, շատ պետք է վախենանք, ահով ու երկյուղով պետք է տիրոջ անունը տանք, ինքը ահարկու Աստված է,
Եվ ինքը բարձրյալ է։ Այս քանի օրը որ երեխուն պարտեզ էի տանում, որ մեր աղջիկն է լստե չի Կիևա գնացե, մենք գնում ենք մանկապարտեզ մի ճանապարհը, որտեղ երկու մեծ մրջնանոց կա։ Եվ ես երեխեն ինձ միշտ հիշացնում է, տես մրջունները աշխատում են, ուրեմն մարդիկ պետք է միշտ աշխատեն, հա բալես։ Եվ այն մարդիկ ասում է, արդեն սովորել է, այն մարդիկ, ովքեր չեն աշխատում, ծույլ են։ Այո։ Բայց ի՞նչ հետաքրքիր են աշխատում մրջունները, գիտես, անընդհատ են աշխատում։ Համարդ մտածում ես, դրանց այդքան ուժ էներգիա որտեղից, հա՞։ Տեսել ես մրջունը։ Քեր բանը, հսկա բաներ վերցնում, տանում, տանում, գնում, գալի, գնում, գալի։ Եվ Աստված մեզ ասում է, գնացեք մրջուններին նայեք։ Այո, ինչքան մարդը բարձր է մրջունից, հա՞, լսում ես, ինչքան առավել ենք, չէ՞, հա՞, թե առավելություն չեք տենում, այդքան Աստված մեզնից բարձր է ավելի, Աստված շատ բարձր է և շատ ահարկոյ է։ Ուրեմն, երբ որ մենք ասում ենք, որ ես քրիստոնյա եմ, մենք պետք է շատ զգուշ մնանք։ Ես բարձրյալ Աստծո անունն եմ տալի։ Եվ այդ անունը կանչում եմ իմ վրա։ Ես ահարկու Աստծո անունն եմ տալի, եւ այդ անունը կանչում եմ իմ վրա։ Ես պարտավոր եմ նման մի կյանք ապրել։ Բոլոր երկրի վրա մեծ թագավոր է։ Ժողովուրդները մեզ է հնազանդեցնում, ազգերը մեր ոտքերի տակ դնում եւ այլն։ Հիմա պատմում է Աստված ոնց է համբարձվել։ Դա 47-րդ ծաղմոսն է, 5-րդ տունը։ Աստված ցնծությունով վեր ելավ։ Շատ հետաքրքիր է համբարձումը։ Ինչի է Աստված ուրախացել։ Ոչ միայն Աստված, նաեւ նրան ուղեկցող հրեշտակները, որտեղ իր առաքելությունը, իր Մեսիան, իր առաքելությունը ամբողջությամբ կատարեց, ոչ թե կիսատ, սա ցնծություն է։ Ես միշտ մտածում եմ, ես 65 տարեկան եմ, վաղապտի քնեմ, Աստծուն միանամ, ննջեցյալ դառնամ, եւ շատ կարևոր է, ես այտենց ուրախանալու եմ, թե ասելու եմ, ես ինչ արեցի, ես ոնց ապրեցի կյանքս։ Մենք միշտ պետք է այսպես մտածենք, ցնծությունով ենք մենք միանալու հոր Աստծուն։ Մեր առաքելությունը այս երկրու վրա կատարված ենք մենք գնալու, սա համբարձման հիմնական պատգամներից մեկը է։ Այս 47-րդ ծաղմոսի մեջ ասում է, Աստված ցնծությամբ վեր ելավ, Տերը վեր ելավ փողից այնով։ Ուրեմն, երբ որ Հիսուսը համբարձվել է, շեփոր էր փչել։ Մեր Վարդանը դրանուն ի՞նչ է, ջութակա չէ նվագում, բայց դա շեփոր է եղել։ Եվ այս շեփորները քավության տարին էին նվագում, ամբողջ Իսրայելի մեջ հնչեցնում էին ղեվտացիները, շեփորները, սա նշանակում էր, որ բոլորի մեղքերը պիտի ներեն, բացի դրանից բոլորը, ով որ իրենց պարտքը հեշ պտի անեն։ Գիտեք, հա, հրյաներն ինչ էին անում, մեր նման ժուլիկ էին, հենց քավության օրերը մոտենում էր, պարտք չէին տալի, որտև մի քանի օր հետո պտի փչեին այդ փողը, արդեն պարտք չկա, եւ Աստված ասում էր, վատ եք անում։ Շատ կարևոր է, զգուշ մնանք։ Ուրեմն փող էլ է հնչի։ Սաղմոս երգեցեք Աստծուն, սաղմոս երգեցեք, սաղմոս երգեցեք մեր թագավորին, սաղմոս երգեցեք։ Հետաքրքիր է։ Ուրեմն Անուշ, լսում ես, ասում եմ, 47 սաղմոսը երգեք, եկեք երգենք, ես էլ անենք, գոնե երկու բան այսօր լավ կանենք։ H 184
Ինչի համար, որովհետև Աստված թագավոր է բոլոր երկրի վրա, երկ երկեք նրան։ Ուրեմն մի հրամանը մենք կատարում ենք։ Մենք երկեր ենք երգում Աստծուն։ Այո։ Լավա, չէ՞։ Էս մի բանը անում ենք, հա։ Չգիտեմ, տունը անում եք թե չէ, տունը երգում եք։ Երկեք։ Բայց այստեղ ասում են նաև սաղմոս երգեցեք, չէ՞։ H 184